1950-ականին Իտալիայում ստեղծվեց օրենք, ըստ որի կարելի է պարմեզան պանների 40 կիլոգրամանոց գլուխ դնել գրավ բանկում եւ դրա դիմաց ստանալ 300 եվրո վարկ։ Բանկերում պանիրը պահելու պայմաններ ստեղծվեցին։ Բարյոր, այսօր առաջարկով միասին պատրաստենք պաստա կարբոնարա։ Դա պաստա է շատ համեղ սոուսով։ Առաջարկում եմ սկսել սոուսից, սոխերած ընկամ։ Սոխը տապակելու եմ ձիթայուղով։ Բայց նախքան սոխը տապակելը, ձիթայուղը կհամեմ բեկոնի շերտերով։ Թող տաքանամ և կտապակենք բեկոնի շերտերը։ Տապակվելու ընթացքում բեկոնի շերտերը կհամեմ ձիթայուղը։ Այդ ընթացքում կտրատենք սոխը։ Տեղադրում ենք խոնավ սրբիչի վրա տախտակ և գլուխ սոխը կտրատում ենք փետրաձև։ Խոզապուխտը երկու կողմից կտապակենք և կհանենք ափսեի մեջ։ Եվ տապակում ենք սոխը։ Անմիջապես համեմում ենք մառանի կգերության աղով, սոդայով և շաքարավազով։ Սոխը 1-2 րոպեից հետո կփափկի և այդ պահին կավելացնենք սունկ ագարիկոն։ Սա բաղադրատոմսից դուրս է, բայց կարծում եմ սնկով շատ համեղ կստացվի սոուսը։ Պաստայի համար կրակին ջուր եմ դրել։ Համեմում եմ այն մառանի կնկերության աղով,
եւ հիերացող աղջիկի մեջ գցում ենք պաստաները, վերցրել եմ լայն պաստա։ Պաստան շատ երկար չենք եփելու։ Եփելու ենք այնքան, մինչև ատամի տակ զգացվի, այսինքն al dente։ Սնկին կավելացնեմ սխտոր։ Չորս մանր պճեղ սխտոր։ Ճզվում ենք եւ մանր կտրատում։ Մյուս բաղադրիչը առաջարկում եմ սոուսի մեջ օգտագործել կծու չիլի պղպեղ։ Հենց իր սերմերով մանր կտրատում եւ ավելացնում ենք։ Զորիկների կտրատում եւ ետ տապակենք վերադարձնում խոզապուխտը։ Իմ կողմից կավելացնեմ նաև սպիտակ անապակ գինի։ Այժմ առանձնացնում ենք երկու ձվի դեղնոց։ Խառում ենք այն։ Հարած դեղնուսներին ավելացնում ենք կաթի սերուցք։ Պաստայի եփաջրից մեկ շերեփ։ Լցնում ենք տապակի մեջ, այսպես խառնելով։ Քամում ենք պաստան։ Ծածկենք պաստան, թող տաք մնա։
Շարունակենք։ Սոսին ավելացնում ենք պարմեզան պանիր։ Առատ։ Էլ ինչ, իտալական կերակուր առանց պարմեզան պանրի։ Դու կողքինը։ Հանգիստ։ Կրակը կարելի արդեն անջատել։ Փորձել է պետք։ Շատ լավ եմ, ավելացնեմ առանիկ ընկերության աղացած սև պղպեղ։ Եվ թարմ կանաչ սող։ Սա լցնում ենք պաստայի վրա։ Մոտարի, տակնո վրա ենք անում և կարել է մատուցել։ Մատուցելիս վրան շաղ կտանք պարմեզան պանիր։ Պարմեզան պանիրը երբեք շատ չի լինում։ Պաստա կարբոնարա։ Սոուսի համար ձիթայուղ տակացնել, բեկոնի շերտեր տապակել, հանել տապակից, համեմված յուղով սոխերած անել, համեմել աղով, սոդայով, շաքարավազով, 1-2 րոպեից մանր կտրատած ագարի կոնսունկ, մանրացրած սխտոր, կծու պղպեղ ավելացնել, խոզապուխտի շերտերը ձողիկների կտրել, լցնել տապակի մեջ, սպիտակ անապակ գինի ավելացնել, կացայի մեջ ջուր եռացնել, աղանել, լայն պաստան եփել ալ դենտե, թասիկի մեջ 2 ձվի դեղնու ցարել, կաթի սերուցք լցնել, 1 շերեփ պաստայի եփաջուր ավելացնել, այս սոուսը լցնել տապակի մեջ, խառնելով եփել, պաստան ջրքամել, տակ պահել, սոուսին քերած պարմեզան պանիր ավելացնել, կրակն անջատել, համեմել սև պղպեղով, կտրատած կանաչ սող ավելացնել, խառնել պաստայի հետ, մատուցելիս վրան քերած պարմեզան շաղտալ։ Արագ պատրաստվող համեղ և օգտակար աղցանների ցանկից կառաջարկեմ ևս մեկը՝ կաղամբով գազարով։ Տեղադրում ենք տախտակը և կտրատում ենք գլուխ կաղամբ։ Բացի գլուխ կաղամբից կառաջարկեմ նաև պեկինյանը, այսպես խառնենք, թող հետաքրքիր ստացվի։ Ձերքի տակ ունեմ եգիպտացորեն, կառաջարկեմ նաև եգիպտացորեն, այ հիմա կգցենք, թող խաշվի։ Այ այստեղ։
Իսկ կաղամբը անչափես համեմում ենք մարանիկ ընկերության աղով եւ շաքարավազով։ Եվ տրորում ենք։ Այդպես կաղամբը ավելի նրբահամ կդառնա։ Մի քանի տերև պեկինյան կաղամբ ենք կտրատում։ Երկուսը բավական է։ Կտրատում ենք ժապավենների։ Կտրենք, թող ավելի հարմար չափ լինի դելու համար։ Գազ արեմ, կքերենք, կքերեմ այդ անցքերով։ Եգիպտացորենը շատ երկար եփել հարկավոր չի։ Մոտ 7 րոպե, որից հետո սառը ջրի տակ ողողում ենք։ Խառնում ենք։ Եթե հարմար չէ, երբեք ուշ չէ փոխել ամանը։ Տեղափոխենք սիրելի ամանի մեջ եւ հանգիստ խառնենք։ Շատ եմ սիրում սիրելի ամանը։ Հարմար է ուղղակի։ Սա էլ արեցինք։ Առանձնացնում ենք հատիկները։ Մնաց պատրաստել սոուսը։ Սոուսի համար կքամեմ կես կիտրոն, կհամեմ մարանիկ ընկերության աղով, աղացած սև պղպեղով, կավելացնեմ ձիթայուղ, խառնում ենք եւ սոուսը պատրաստ է։ Կարելի է լցնել մշակված մթերքի վրա։ Եվս մեկ անգամ խառնում ենք եւ կարելի է մատուցել։ Կաղամբով եւ գազարով աղցան։ Եգիպտացորենի կողրը 7 րոպե խաշել, ողողել սառը ջրով, գլուխ կաղամբ շերտատել, աղու շաքարավազ շաղտալ, տրորել, պեկինյան կաղամբի տերևներ կտրատել, լցնել գլուխ կաղամբի վրա, քերած գազար ավելացնել, եգիպտացորենի կողրի հատիկները դանակով տաշել, լցնել նախորդ բաղադրիչների վրա։ Սոուսի համար կիտրոնի հյութին աղ, սև պղպեղ, ձիթայուղ ավելացնել, խառնել աղցանի հետ։ Հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք հավելյարդ, խնձոր, կարտոֆիլ,
եւ ընտրյալ հատիկ համի գախնիկ դե իհարկե հրանիկ այսօր այսքանը իսկ մենք հանդիպենք երբ հանդիպենք